Bence... ...niçin işçiye ilhasil vurdun deyip ki bari bir mesafel? Bari mi oranak bir anlasın, anlasın. Ես ամեղը մի մոմեղություն հաստատ կապացությամբ։ Ես վրամի հետ խոսել եմ։ Մենք միասին պիտի այնպես անենք, որ ձեզ երկուսիտը ազատ արձակեն։ Ոնց, մեզ։ Հա, ձեզ, Վահան։ Վրամի ինձ խոստացել է, որ եթե Սուրենին բաց թողնեն, քեզ էլ պիտի նրա հետ ազատ արձակեն։ Այլապես, Վահան, հերիքա հերոսություններ անես, ուրիշի կյանքը փրկես, լսում ես, դու պիտի խոսես։ Եթե քեզ ազատ չարցակեն, դու պիտի խոսես։ Մամ, ես գիտեմ ինչ կխոսեմ, ինչ կպատմեմ, լավ։ Մենակ չասես, որ շարունակել ես Սուրենին պաշտպանել։ Մամ, արի մի խառնեմ։ Վահան ջան, ախր դու չես հասկանում, որ գործը մտավ դատարան, շատ ավելի բարդ է լինելու։ Մենք չգիտենք, ով կլինի դատավորը, դատապաշտպանը ով կլինի։ Հա, իմիջիայլոց։ Ես որոշել եմ ինքս գտնել դատապաշտպան։ Լսի, Վահան, դու կհրաժարվես իրենց նշանակած մարդուց։ Ես վստահել եմ մեկին կգտնեմ։ Ինձ դատապաշտպան պետք չի։ Ոնց պետք չի, Վահան։ Մամ, խնդրում եմ, էլի ես իմ շահերը կարամ ինքս պաշտպանեմ։ Ինչ։ Ոնց ես քեզ պաշտպանելու։ Լսի, գործից հասկացող մարդ ա պետք, այստեղ հազար ու մի նրբություններ կան։ Մամ, ոնց է ինձ դատապաշտպանը պաշտպանելու, եթե ինքը ճշմարտությունը չգիտի։ Հա, ես էլ հետ եմ ասում։ Եթե գործը մտավ դատարան, Վահան, դու պիտի ամեն ինչ պատմես, լսում ես։ Մամ, արի անիմաստ չվիճենք, թող հա ես գիտեմ ինչ կանեմ։ Չէ, Վահան, ես ուզում եմ քեզ օգնել։ Ձեր օգնությունը գիտես որը կլինի, որ չխառնվեք։ Ես տենց ինձ ավելի հանգիստ կզգամ։ Ոնց չխառնվենք, Վահան։ Դու քո ասածներին հավատում ես։ Դու սկսել ես ինձ վախեցնել։ Հերիքշի չես ուզում խոսել, հիմա էլ դատապաշտպանից ես հրաժարվում։ Լսիր, դու պիտի մոռանաս, որ Սուրենը Նունեի եղբայրն ա։ Դու հանուն Նունեի, ինչքան պիտի ինքնազոհողության գնաս, Վահան։ Մամ, ես գիտեմ ինչ կանեմ, մի խանգարեք ինձ։ Դու ոչ մի բան էլ չգիտես։ Գնանք, ձեր ժամանակը սպասված։ Արդեն Վարոսյանը ձեզ 10 րոպեով էր թույլ տվել։ Մամ ջան, հանգիստ գնացեք տուն ու ոչ մի բանի մասին մի մտածեք, մի խառնվեք իրա։ Վահան ջան, խնդրում եմ, խելքդ գլուխդ հավաքես ու հիմարություններ չանես, լավ։ Բրեքինգ բարևս։ Գնացեք։ Да. Алло. Алло. Алло.
Դա վնվարդը չի եկել։ Չէ, այդ դեռ չի եկել։ Ինձ հեյոզում գնայի հետը տեսնեի, իմ աչքերով տեսնեի ոնց է Վահանը։ Դե կգաք իմանանք էլի։ Լսի, քեզ մի բան եմ ուզում խնդրեմ։ Ինչ։ Զանգում եմ Ինգային, հերն է վերցնում հերոսը։ Որ խնդրեմ դու կզանգես ուզես տաս ինձ։ Մինչև հիմա այդ աղջիկա հետևից ես վազում։ Չեմ վազում, արդեն իրար հետ ենք։ Պաստորեն, դուք էլ եք թաքուն հանդիպում։ Այս ախպերներով ինչ եք լսել։ Մեկը դնաց մեկ ինչ սիրահարվեց, որ նորմալ հարաբերություններ ձևավորվեն։ Հա, հեջ, մեր ընտրած աղջիկի պապաների հարցում մեր բախտը չի վերել։ Նա զանգում ես, թե չէ։ Հա, դուր։ Դա։ Հալո։ Հալո։ Բարև ձեզ, ներեցեք, Ինգային կարելի է։ Մի րոպե։ Ինգա։ Ինգա։ Հա։ Քեզ եմ ուզում։ Մերսի։ Հալո։ Ինգա։ Հա։ Ոնց ես, Տավոնա։ Լավ եմ։ Ես չեմ զանգել։ Քրոջս խնդրեցի, ուզես քեզ։ Հա։ Պարզ է, Լուս ջան։ Լուս ջան։ Հա, հա, գնում եմ։ Սենց որ գնա, հեսա գերազանցիկ կդառնամ։ Երկու բան եմ ճշտել, ուզում եմ քեզ ասեմ։ Բայց ոնց հասկանում եմ, հիմա հարմար չի։ Չէ, չէ, դավ կարող եմ, արդեն կարող եմ։ Հա, դե լսի։ Մի երկու մարդու հասցե ու անուն եմ իմացել, որ կարան այդ Բարսեղյանի մասին ինչ-որ տեղեկություններ մեզ տան։ Բա ինչ լավ ա, դավ հենց վաղը կպարզենք։ Պիտի գնանք այդ մարդկանց տները, հերթով հարց ու փորձ անենք։ Հա, հա, կգնանք անպայման։ Բայ, դա, բայց վաղը չեմ կարող։ Ինչի՞։ Ցաչը տուն։ Լավ, ոչինչ չեմ գնա։ Չէ, ոնց չես գնա։ Բա հետո պրոբլեմ չի լինի։ Չէ, դավ չեմ գնա, այդ ավելի կարևոր է։ Անպայման կգնաս իրա։ Չեմ ուզում, որ հետո պրոբլեմներ ունենաս։ Եթե ես ինչ-որ բան իմացա այդ Բարսեղյանի մասին, հետո միասին կգնանք։ Է, դավ, բայց կուզեի հետդ գալ։ Որ այդպես է, վաղը չեմ իսօրը գնանք։ Չէ, չէ, դավ, ինչքան հնարավոր է շուտ պարզենք։ Դե ուրեմն ես վաղը մենակ կգնամ, դու գնա հանգիստ քո զաչոտը հանձնի։ Լավ, եղավ, Տավ ջան։ Բայց հիմա ինչ ես անում։ Պարապում եմ, բայց չգիտեմ կհասցնեմ թե չէ։ Դե լավ, պարապի, քեզ չխանգարեմ։ Եթե շուտ վերջացնեմ, վաղը կգամ մոտդ ուսումնարան։ Եղավ։ Լավ։ Մերսի։ Ինչի համար։ Դե լավ, բարի գիշեր։ Բայց կարող ես իրահարվել ա քեզ։ Ավելի հայ։ Հա, մամ։ Ես ար Վահանի։ Հա։ Տեսա։ Խոսեցի հետը։ Ոնց էր, ինչ ասաց, մամ։ Ո՞վ հայ, չգիտեմ։ Չեմ հասկանում Վահանը ինչ ա ուզում։ Այսինքն, մամ։ Ո՞վ։ Վահանը հրաժարվում ա Սուրենի վրա ցուցմունք տալ։ Հրաժարվում ա դատապաշտպանից։ Չի ուզում, որ մենք իրան օգնենք։ Ոնց չի ուզում։ Չեմ հասկանում, կարող է Սուրենի մեղքը իր վրա վերցնի։ Հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է։ Ես չեմ հասկանում, բայց առանց դատապաշտպանի ինքն իրան ո՞նց է արդարացնելու։ Եսին։ Շատ վստահ ասում ա, ես գիտեմ ինչ կանեմ։ Ա դե բա ո՞նց։ Վահանը ամեն ինչ գիտի, չէ՞։ Ախր Վահանը չի կարա իրան արդարացնի։ Դե կտենակ, այդ վռամը իրա տղուն ազատելու է։ Կազատի, բա ինչ կան։ Մեզ լրի վեշի տեղ են դրել։ Այնքան ենք մենք հիմարացել, որ այդ ապուշ Սուրենն էլ է կարում մեզ արդեն ֆռռացնի։ Ապրանքը գողացավ Հերիքի, հիմա էլ Վահանին է օգտագործում։ Հա, մամ։ Մենք շատ ենք խեղճացել վռամեզ դեմ։ Արդեն նստում է գլխներիս։ Չէ, պետք է գնանք այդ վռամի հետ անպայման խոսանք։ Տղավարի, ես ու դու, Հայկ։ Երեխեք, վռամը այդքան հիմար չի։ Ինքն էլ ամեն ինչ լավ հասկանում ա։ Ոչինչ, մամ, մենք մի հատ էլ այդ ամեն ինչը իրան կբացատրենք։ Այդ չի խանգարի։ Հաստատ չի խանգարի, մամ ջան։ Բայց կարողա հիմա նա մեզ օգնի, պետք չի թարսվել։ Հա։ Ես էլ եմ այդ կարծիքին։ Պետք չի կռիվ սարքեք ու վիճեք։ Հա, բայց մենք կռիվ չենք անելու, մամ, ուղղակի հետը տաղավարիկը խոսանք միանալ։